Այս գիշեր եւ վաղը ցերեկը հանրապետության արևելյան շրջաններում երեկոյան ժամերին սպասվում են կարճատև անձրև եւ ամպրոպ։ Հնարավոր է կարկուտ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Քամին հարավարևմտյանը 5-ից 10 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը կնվազի 2-ից 3 աստիճանով։ Շիրակում գիշերը սպասվում է 4, ցերեկը 11 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 11, ցերեկը 22 աստիճան տաքություն։